շատ ժամանակ չի անցել այդ տարիներից եւ կարիք չկա հատուկ հիշեցնել ոչ մեզ, ոչ մեր ժողովրդին, թե ինչ տարիներում ենք ապրել եւ ինչպես ենք ապրել, ու այդ մերկապարանոց հայտարարությունները ոչ միայն այդ ոլորտին, մեր ոլորտին վերաբերող, այլ ընդհանրապես այդ 7 ժամվա դատարկաբանությունը, որ մենք լսեցինք ըստ էության, ոչ մի կերպ չի կարող մթագնել, հա, մեր գիտակցությունը, մեր հիշողությունը։ Այդ տարիների մենաշնորհները, այդ տարիների տարբեր բիզնեսների նկատմամբ տեռորը, այդ որ մի բան չէիր կարող ներկրել Հայաստանի Հանրապետություն, մենակ որոշ մարդիկ կարող էին, եւ մինչեւ նորից էլի թվերին անդրադառնալը, գիտեք, հաճախ որ մենք գնում ենք օրինակ մեր հայրենակիցների հետ հանդիպելու ու հարցնում ենք, ասում ենք, իսկ օրինակ ինչու եք մեզ մինչև հիմա աջակցում, հա, որտեվ ըստ էության, ասենք, ընտրություններին դեռևս մենք ենք, որ մանդատ ունենք ու վստահ եմ, որ էլի ունենալու ենք։ Պատասխանը հետևյալն է, որովհետև մենք ազատություն ենք ստացել։ Այդ թվում Քոչարյանը չգիտեր ինչու։ Երբ հարց հնչեց, ինչու իրենց մտքերը ազատություն, ազատություն, որովհետև քաղաքացիները կարող են ազատորեն ապրել, ազատորեն տնտեսական գործունեություն վարել, ազատորեն աշխատել եւ իրենց վաստակածը նաև ինչ որ առումով վայելել։